Պարոն նախագահ, թեև առիթ ունեցել եք հարցերի պատասխանել, այդուհանդերձ մենք մինչ գալիս ենք այստեղ դատական նիստերի, պարզվում է խաղաղությունն էլ գալիս է Հայաստան ռուսական ցորենի ու ղազախական ցորենի տեսքով։ Այս խաղաղության իրատեսականությունը ինչպես եք գնահատում, եթե օրինակ Ալիևը որոշում է Սևանին հասնել եւ անվանել ինչ-որ ֆանտաստիկ անուններով։ Ես չեմ տեսնում խաղաղություն։ Պարոն նախագահ, այսօր Չեմ տեսնում, ուղղակի չեմ տեսնում։ Պարոն նախագահ, այսօր նախատեսված չէ ձեր գործող նիստը, մանրամասնեք ինչն է պատճառը, ինչու է նիստ նշանակում։ Կգնամ նիստի, կտեսնեմ։ Կարծում եմ Սպասելիությունը ինչով եք պայմանավորում։ Կիրառված խափանամիջոց բացակայելու արգելքը երկու գործով էլ վերացվել է եւ այժմ կարծես թե փորձում են նորից խափանման միջոց ընտրել։ Ամենայն հավանականությամբ, բայց նիստը կլինի։ Իսկ դուք դատարաններին հայտնել եք բացակայելու արգելք խափանման միջոց ընտրելիս, որ ցանկանում եք Չէ, որոնք փակ եք ընտրել այդ հատվածը, զուտ առանց մանրամասների մեջ։ Դռնը փակից ես ինչի՞ պիտի ձեր տեղեկություն։